կտա։ Եթե ես հիմա ասեմ, որ մենք կոալիցիան չենք բացառում, ապա դա ընդամենը այն ճշմարտության շրջանակներում, որ քաղաքականության մեջ երբեք պետք չի ասել երբեք, բայց կարկնում եմ, այս պահին մենք որևէ ուժի հետ, այդ թվում նաև հանրապետականի հետ կոալիցիա կազմելու ծրագիր չունենք։ Մենք գնում ենք քաղաքական մեծամասնություն վերցնելու, երբ որ մենք կլինենք քաղաքական մեծամասնություն, այն ժամանակ մենք կլսենք առաջարկներ և կորոշենք ընդունել այդ առաջարկը թե ոչ։ Մենք այս պահին որևէ մեկի հետ կոալիցիա կազմելու նպատակ միտում չունենք։ Թերևս մենք մարդկանց ազատ դեմոկրատների բոլոր թեկնածուներս ասում ենք մի բան, որ երկրի և մեր կյանքի ընթացքի փոփոխությունը հրամայական է։ Եթե ուզում են, որպեսզի այն շարունակվի, իհարկե կարող են քվեարկել շատ ծանոթ ծրագրերի, որոնք երկիրը հասցրել են այս վիճակին։ Եթե ուզում են փոփոխություն, ապա ուրեմն պետք է ընտրեն ազատ դեմոկրատների ուրեմն քվեաթերթիկը, երկրորդ համարը, և այդ ծրագիրը առաջարկում է արմատապես վերանայել Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականությունները այնպես, որ մենք ունենանք մի պետություն, որտեղ մարդը կախված չլինի անձերից, որտեղ մարդը կախված չլինի աղքատությունից, մարդը կախված չլինի ուրեմն իր հիմնարկի շեֆից, ինչ ասեմ, այսինքն մարդը բացարձակապես ազատ կլինի և արարման ու ստեղծագործելու լավագույն պայմաններ։ Արտաքին քաղաքականության մեջ մենք հակառակ գրեթե կարծիք ունենք տարբերվող իշխող կուսակցության հետ համատած, ու բազմաթիվ հարցերում, սկսած մեր վերաբերմունքին մենաշնորներին, օրինակ մենք չենք կարծում, որ փոքր երկիր է, քանի հոգի պետք է շաքարավազ բերի, եւ այլ եւ այլ եւ այլ 180 աստիճան մենք այսօր տարբերվում ենք իշխող գոյություն ունեցող իշխանությունից բոլոր գրեթե բոլոր հարցերում, փողզիջումից սկսած, որ ի տարբերություն գիտեք, որ փողզիջման կողմնակից բացի իշխող կուսակցությունից մի հատ էլ մահացող կուսակցություն կա, իրանք էլ են դա ասում, որ ընտրություններին է մասնակցում, ու այտենց բազմաթիվ տարբերություններ կան։ Ուրեմն հանրապետականները իրենց կարծիքն են ասում, բայց այն, որ Ծառուկյան Դաշիկը ընդդիմադիր է, կարծում եմ շատ ավելի մեծ զորավոր ապացույցներ կան այդ տեսակետը հաստատող, քան հանրապետականի ինչ-որ մեկի կարծիքը։ Ծառուկյան Դաշինքը ընդդիմադիր է, այսօր գնում է ինքնուրույն սեփական ծրագրով, առանց որևէ մեկի այդ գաղտնի կամ ոչ գաղտնի պայմանավորվածություններով, և մենք գնում ենք իրականում քաղաքական մեծամասնություն ունենալու նպատակով, ու կարծում եմ ընտրությունները այլ բան չեն ապացուցի։ Ելք Դաշինքի քարոզարշավը դրական եմ գնահատում, բոլոր հարցումները, բոլոր տարատեսակ վերլուծությունները ցույց են տալիս, որ շատ մեծ աջակցություն կա հանրության կողմից Ելք Դաշինքին, և մեծ հաշվով դրական եմ գնահատում։ Բնական է, իմ գործընկերների նշած խնդիրները տեղ ունեն այս ամենի մեջ, մասնավորապես պետական ռեսուրսի օգտագործումը, չգիտեմ, սկսած այն ամենամանր խախտումներից, վերջացրած բիրտ ուժի կիրառումով և լկտիությամբ։